Երբ չենք ներեր իրար։ Առանց փոխադարձ ներումի, կյանքը գեհենի կրակեն ավելի անտանելի կլա։ Այդ կրակին մեջ մեկը մյուսը կփորձե այրել։ Առանց ներումի, կյանքը մշտահոս դառն գետի կվերածվի։ Այդ գետին մեջ մեկը մյուսը կփորձե խեղդել։ Առանց ներումի, կյանքը կնմանի հրաբուխի, որ միայն դառնություն ու ատելություն կբխեցնե, և խմողներն ալ զայն բխեցնողներն են։